Կյանքի արագընթաց ռիթմը խելահեղ շրջապտույտի մեջ է առնում բոլորին ու պտտում, գալարում, մերթ զարկում պատերին, մերթ հանում ալիքի կատարին, երբեմն էլ քաշում տանում հորձանուտները։ Երբեք չի խաղաղվում կյանքի հորձանքը, հանգիստ չի տալիս մեկ անգամ իր ջրերն առած ճամփորդին։ Կյանքի ամեն շրջապտույտը նոր անակնկալներ է բերում մեզ, նոր պահանջներ դրում մեր առաջ, նոր դժվարություններ ու հնարավորություններ բերում։ Սակայն միշտ և ամենուր ընտրությունը թողնում են մեզ, որտեղ ապրել, ինչպես և ինչի համար։ Արդյոք միշտ են գիտակցված ընտրություն կատարում, որտեղ ճաշակել պարտությունն ու վայելել հաղթանակը, ում հետ կիսել վիշտն ու ուրախությունը, ինչպես սիրել, ինչպես ատել և ինչի համար աղոթել։ Գիտեք, անկեղծ ասած, այստեղ շատ քիչ ենք ծիծաղում։ Անդադ մտքով ու մտքերի մեջ ես չես կարող ծիծաղալ։ Ընդհանուր առմամբ հաղթանակների կյանքը տարբեր է։ Կան մարդիկ, ովքեր շատ արագ կարողանում են հաստատվել երկրում, կան մարդիկ 8 տարիով սպասում են և արդյունք դեռ չունեն, արդյոք կմնան, թե հետ պետք է վերադառնան։ Mit diesem Ungarn-Aufstand oder dieser Krise in Ungarn kam erstmals eine sehr große Anzahl an Ungarn. Հունգարական հայտնի ճգնաժամից հետո այդ երկրից տեղի ունեցավ փախստականների մեծ ներհոսք և այդ մարդկանց տեղավորելու խնդիր առաջացավ։ Տրայսկիրխենն էլ ընտրվեց որպես այդ փախստականների ժամանակավոր տեղավորման կենտրոն և այդուհետ որպես այդպիսին էլ ծառայում է։ Ճամբարն իր ներկայիս անվանումը ստացավ 1992-ի հունիսի 1-ին, սա Ավստրիայի խոշորագույն ճամբարն է։ 2004 թվականի մայիսի 1-ի համապատասխան օրենքով սահմանվեց, որ փախստականներն այստեղ չեն կարող գտնվել ավելի քան 20 օր։ Այդ 20 օրերի ընթացքում պետք է դրական կամ բացասական որոշում կայացվի փախստականների կեցության վերաբերյալ։ Նրանք կամ ստանում են փախստականի կարգավիճակ և դուրս գալիս ճամբարից, կամ ետ են ուղարկվում այն երկիրը, որտեղից առաջին անգամ ապաստան են հայցել։ Համաձայն Եվրոպական Միության կողմից հաստատված դաբլինգ անվանվող այս արարողակարգի, փախստականներն իրավունք չունեն ապաստան հայցել Միության մեկից ավելի երկրներում։ Տրայսկիրխենը փախստականների Ավստրիա մուտք գործելու առաջին վայրն է և նրանք այստեղ շատ քիչ են մնում։ Դժվար է այդ կարճ ժամանակահատվածում մանրամասն ծանոթանալ նրանց ճակատագրերին, սակայն շատ դեպքերում ականատես ենք լինում բավական դրամատիկ դեպքերի, երբ արևմուտքի ճամփան բռնած ընտանիքները բաժանվում են, հաճախ ճանապարհին երեխաներ են կորում, քանի որ հաճախ երեխաներին բերում են անծանոթ, օտար մարդկանց օգնությամբ։ Մեզ համար շատ դժվար է լինում այդ ընտանիքներին միատեղել, քանի որ շատ դեպքերում ընտանիքի տարբեր անդամներ ներգաղթում են տարբեր երկրներ և դաբլինգի սկզբունքի համաձայն նրանցից յուրաքանչյուրը պետք է վերադարձվի ներգաղթի առաջին երկիրը։ Հաճախ մայրը մի երկրում է ապաստան հայցում, երեխան մեկ այլ երկրում, և այս խնդիրը լուծելու առջև օրենսդրական բնույթի խնդիրներ են ծառացած։ Այս ճամբարում փախստականներն ազատ են և սահմանափակումներ չունեն։ Նրանք նույնիսկ կարող են դուրս գալ ճամբարից ցանկացած ժամի և գնալ ցանկացած ուղությամբ։ Ճամբարի ներսում բնականաբար ունեն որոշակի պարտավորություններ, բայց հիմնականում պարապ են։ Նրանք պետք է սպասեն, մինչև իրենց հարցով համապատասխան որոշում կայացվի և ամբողջ ընթացքում որևէ անելիք չունեն։ Մեծ մասը շատ հիասթափված է լինում, քանի որ արևմուտքում բարեկեցի կյանք գտնելու պատրանքը արագ հոդս է ցնդում։ Պատահել եմ մեկ հատ կին, մոտ 60 տարեկան, ուներ փոքր հասակի երեխա, այդ կնոջը տեղավորեցին կուսանոց, որը միայնակ կանանց վերցնում են այդ կուսանոցում, ինչ-որ լավ չէին վերաբերվում և իրեն, և ինքը նրանց հետ։ Ես իրեն խորհուրդ տվեցի, ասեցի ավելի լավ վերադարձի Հայաստան, միգուցե լավ կլինի։ Ասեց, ես մի հատ ձեր մայր ունեմ ու ոչ մեկը չունեմ, ես տունը վաճառել եմ, հնարավոր չի, որ ես վերադառնամ Հայաստան։ Զանգարեցի այդ կուսանոցը,
աղջիկը վերցրեց եւ ասաց մաման հիվանդանոցում է ասեց ինչ ա պատահել ասեց մաման թույն ա խմել շատ ահավոր վախեցա եւ փորձեցի հիվանդանոց գնալ օգնելու համար տարել էին հոգեկան հիվանդանոց ես բացատրեցի իրեն որ այս երկրի համար դու ոնց կարող ես ինքնասպան լինես եթե եկել էիր այս երկիրը մահանալու կարող էիր քո երկրում մահանալ այնտեղ սովից ես փախել այստեղ ինչից ես մահանում մի հատ հարց պետքա ծած քեզ ինչից մահացար դու սա կարծես կրկնվող խոսակցություն է շատերի մոտ լսում ենք հերոստատեսությունով ընկերների շրջանում ընտանիքներում մարդիկ կարծես այդ ալիքը հոգեբանական ալիքը բարձրացել է երբ կարծես հայրենիքը նորից կանչում է հայրենիքում հնարավորություններ կան բարեկեցիկ կյանք ստեղծելու ապրելու եւ նաեւ վայելելու այն ամբողջ առավելությունները որ տալիս է հայրենիքում ապրելը որովհետեւ հայաստանում մեզ վերջապես մարդ ենք զգում վերջապես հանկարծ այդ ազատ շունչն ենք զգում վերջապես կարող ենք հանգիստ հայհոյել եւ նաեւ աղոթել եւ սիրել եւ ատել բնական ձևով մարդկանց գրկել ինչպես ուզում ենք ոչ թե վախից միայն մեջքը թփթփացնել կամ ասենք գլուխները իրար կողք տանելով նույնիսկ շուրթերը օդի մեջ համբյուրել այս մղումներն են որ ի վերջո մարդկանց կարծես պահանջ են բերում մարդկանց մոտ վերադառնալու իրենց երկիրը որտեղ հանգիստ կարող են սկալ լացել ուրախանալ